Մեզ դրված է մի այսպիսի համակարգ, և ես առաջարկում եմ ոչ միայն լուծել այս համակարգը, այսինքն գտնել x-ի և y-ի այնպիսի արժեքները, որոնք բավարարում են այս երկու հավասարումներին, այլ նաև փորձենք գծել ահա այս կոորդինատային հարթության վրա մեր գծերը, և ես այստեղ կգրեմ բնականաբար y և x առանցքները, ահա, որպեսզի սա դառնա կոորդինատային հարթություն, y և x առանցքներով, և հիմա կփորձենք լուծել այս համակարգը։ Եկեք փորձենք x-ն արտաքսել։ Դրա համար այս ամբողջ հավասարումը բազմապատկենք -2-ով, կամ այլ կերպ ասած ձախ և աջ կողմերը բազմապատկենք -2-ով, որպեսզի այստեղ ստանանք -4x և կարողանանք գումարել ձախ և աջ կողմերը և x-ն արտաքսել։ Ահա, եկեք գրենք մեր առաջին հավասարումը, 4x հանած 2y-ը հավասար է 5-ի, ահա, ինչպես հիշում եք, մենք արտաքսում ենք x-ը, որպեսզի ստանանք y-ով ընդամենը 1 հավասարում և կարողանանք y-ի արժեքը գտնել, ահա, ընդամենը 1 անհայտով հավասարում ստանանք, ահա, և եթե -2-ով բազմապատկենք այս ամբողջը, մենք այստեղ կստանանք -4x, ահա, -y անգամ -2 հավասար է +2y, և այստեղ հավասար կլինի սա 2 ամբողջ 5 անգամ -2 հավասար է -5-ի, ահա, հիմա գումարենք սրանք իրար, մենք ինչ կստանանք այստեղ, 4x գումարած -4x ուղղակի կզրոյանան, -2y գումարած 2y նույնպես կզրոյանան, այսինքն այստեղ կունենանք 0, և 5 գումարած -5 նույնպես հավասար է 0-ի, այսինքն մենք ստանում ենք, որ 0-ն հավասար է 0, մենք ստանում ենք նույնություն, այսինքն մենք x-ն արտաքսելու փոխարեն ուղղակի զրկվեցինք մեր բոլոր փոփոխականներից, ինչը մեզ կարող է բերել մի մտքի, որ այս երկու հավասարումներն իրականում նույնն են, և հիմա մենք այս գրաֆիկի վրա այս երկուսի գծերը գծելով կարող ենք դրանում համոզվել, փորձենք նախ սա վերածել գծային հավասարման, y-ը հավասար է mx գումարած b տեսքի հավասարման, ահա, եթե մենք այս հավասարման երկու կողմերից էլ, եկեք այս հավասարումը ընդհանրապես գրենք այստեղ, ահա, 4x -2y-ը հավասար է 5-ի, ահա, եթե երկու կողմերից էլ հանենք 4x, հանենք 4x, մեզ մոտ կստացվի, որ սրանք 0-ը անում են, ահա, այստեղ կունենանք -2y, որը հավասար կլինի 5, հանած 4x-ի, և եթե բաժանենք երկու կողմերն էլ -2-ի, ահա, այսպես բաժանենք -2-ի երկու կողմերն էլ, այստեղ կունենանք y, ահա, հավասար է, -4x-ը բաժանած -2-ի 2x-ի է հավասար, և 5-ը բաժանած -2-ի -2.5-ի է հավասար, ստացվում է, որ այս հավասարումը նույնն է, ինչ սա, և հիմա եթե մենք փորձենք դա այստեղ նկարել, դեղին գույնը մի քիչ այնքան էլ լավ չի երևա այս գրաֆիկի վրա, դրա համար ահա սա մենք մանուշակագույնով փորձենք նկարել, տեսնում ենք y-ների առանցքի հետ հատման կետը -2.5-ն է, ճիշտ է, ահա այստեղ դա նշենք, ահա, և մեր այս գրաֆիկի թեկությունը 2-ս է, այսինքն 1 միավոր աջ շարժվելիս 2 միավոր բարձրանում ենք վերև, ահա, 1 միավոր այստեղ շարժվելիս 2 միավոր վերև, և մեր գիծը կունենա մոտավորապես այսպիսի տեսք, ահա, հիմա փորձենք նույնն անել այս երկրորդ հավասարման հետ, մի փոքր ավելի հեշտ է այստեղ ամեն ինչ, ուղղակի արտագրենք այս հավասարումը, 2x -y-ը հավասար է 2.5-ի, հանենք երկու կողմից էլ 2x, կամ այլ կերպ ասած բերենք դա աջ կողմ, կստացվի -y-ը հավասար է 2.5 -2x-ի, բաժանենք երկու կողմերն էլ -1-ի, և կստացվի մեզ մոտ y-ը հավասար է, -2x բաժանած -1-ի հավասար է 2x, և 2.5-ը բաժանած -1-ի հավասար է -2.5, և դուք տեսնում եք, որ մենք ստանում ենք լրիվ նույն հավասարումները, և եթե մենք փորձենք սա էլ այստեղ նկարել, պետք է որ լրիվ նույն բանը ստանանք, ահա, այսպես պետք է ստանանք, ահա, բնականաբար այս ուղիները շարունակվում են անվերջ, և տեսնում ենք, որ բոլոր կետերում դրանք հատվում են, ստացվում է այս երկուսը նույն հավասարումներն են, և այս համակարգն ունի անվերջ քանակությամբ լուծումներ, քանի որ այս երկու գծերը, որոնք լրիվ նույնն են, բոլոր կետերում հատվում են իրար, այսինքն յուրաքանչյուր x-ի և y-ի համակցություն այստեղ ընդունելի է անվերջ քանակությամբ լուծումներ կան